Վերագտած իրականություն, բարձրադիր ժայռերի վեհ կատարներին մի զույգարձիվ բույն էր դրել և ապահովում էին բնում գտնվող մի քանի ձվերի անվտանգությունն ու ջերմությունը։ Ամեն ինչ սկսվեց այն պահից, երբ ձվի ներսում սկսվեց ձևավորվել արձվական իմ սիրտը, որը զարգանում, ուժեղանում էր ազատատենչ երազանքներով, որոնք սերվել էին թագավորական թռչնի արծիվորից։ Օրերն անցնում էին, և դրա հետ միասին ավելանում էր կարողությունս։ Ինձ սահմանափակող և արդեն իսկ նեղություն տվող այդ սպիտակ կաղապարից ազատվելու ցանկությունը, ինձ ուժ և համառություն էր տալիս այդ սպիտակ բանտախուս թվացող ձվակճեպը ներսից ծակելու և դուրս պրծնելու։ Եվ ահա ես, աղվամազը մի ձագուկ, որքան մեծ է զարմանքս, ինձ համար բոլորովին այս նոր աշխարում, հոգիս լցվում է այս բարձունքների մաքուր քամիներով, քամին մեղ շոյում էր փետուրներս դեր աղվամազ, որոնք իրենց ժամանակին քամուն հակառակ պիտի սլանան ճեղքելով ցանկացած դիմադրություն։ Եվ առաջին արձվական իմ դրսևորումը, ուղիղ նայեցի արևին առանց աշկս թարթելու, և այդ ճողերի մեջ նշմարեցի փառավոր զույգի ճախրանքը, որն այնքան շքեղ ու թագավորական էր։ Զգալով նրանց մեջ հարազատ մի կապ, փորձեցի հազիվ թե լսող իմ կրինչով ավետել իմ ծնունդը նրանց, կարծելով թե ինձ չեն նկատել։ Սակայն հազիվ թե երկու կրինչ կարծակեի, անհավանական արագությամբ գլխավերևումս կանգնեցին այդ ազատություն կրողները, որվա մեջ մի քանի անգամ նրանք ինձ մենակ էին թողնում և կրկին վերադառնում թարմիզ բերելով։ Անհոգորերս անցնում էին և շատանում էր հասկացողությունս, պատկերացումներս փոխվում էին և ես հասկանում էի, որ կյանքը պայքար է և երկինքը ժառանգում են ուժեղները։ Ես ինքս ինձ որոշեցի, որ պիտի մեծանամ, ուժեղանամ և նմանվեմ հորս, մինչ այն օրը, երբ բույն սողոսկեց մեր ողերիմ թշնամին, օձը, ի ցույց դնելով իր թույնոտ լեցուն ժանիքները, որոնց արանքից ներս ու դուրս էր անում խաբեբա երգլեզուն։ Հանդիպում օձի հետ։ Եվ ես առաջին անգամ հանդիպեցի այդ նող կալի սողունին, ոչ թե կերակուրի տեսքով, այլ մահ գուժող թշնամու կերպարով։ Նա համառորեն սողոսկում էր ներս, հայացքը սառն էր և ուզածաճող։ Պայքարն անհավասար էր, նա դարերից եկած իրահռելի փորձով, իսկ ես դեռ չէի էլ հասցրել գոնե մեկ թռիչ, մեկ որս, կամ էլ փորձ ձեռք բերել։ Ներաշխարս, հույզերս, ամբողջովին խառնվել էին իրար, ազնվական, թագավորական արյունս ներսից աղաղակում էր հպարտ բարձունքներից, փորձում կծել, նորահաշ ճանկերից մեջ նրան խեղտան մահանել, սակայն խորամանկությունը խաբեց դեռ հաս համառիս։ Նրա խայթող ժանիկը մխվեց գարշապարիս և հազիվ թե թույնը կանցներ երակներին մեջ, քամու թևերը ինձ դուրս հրեցին բնից, որից դուրս գալ կամ հեռանալ չէի պատրաստվում, այն շատ հարմարավետ էր և ապահով։ Արյունը սկսեց պայքարել այդ թույնոտ կաթիլի հետ, որը կարծես փորձում էր սողոսկել ներս։ Ես փորձեցի թևերս թափահարել, բայց գլխի վայր ընկնելուց ամեն բան տաքնու վրա էր երևում, ընկնելով բախում էի սուր-սուր ժայռերին, որոնք անխնա բզկտում էին մարմինը սոված գայլերի պես։ Բարձունքը, ապահով բույնս, մնացին հեռվում և ես հայտնվեցի խոր ձորի մեջ, գետի ափին։ Ինձ չէր տանջում այնքան թևերից կոտրված լինելը, որքան իմ պարտությունը, անկումը բարձունքից։ Սրտումը զրնգում էր դեռ հորս պատվերը, պաշտպանիր բույնդ ամեն սողունից։ Մարմինս ջարդթված, միտքս էլ մթագնած, կարծեցի վերջ, այսքանն էր ինձ համար։ Դեռ չապրած արևածակը դարձավ մայրամուտ, և հանկարծ ինձ գրկեցին ձեռքեր, ամուր բռնելով ինձ վեր հանեցին և լսեցի խոսքեր. «Ոչինչ, կբուժվես, դու դեռ պիտի ապրես»։ Մարդկային ձեռքերում։
Ուշքի գալով ցավերից հայտնաբերեցի, որ կոտրված թևս փաթաթված էր և խայտված վերքից դեռ արյուն էր հոսում։ Փորձեցի շարժել։ Վայրը, որտեղ գտնվում է, անծանոթ էր և ամեն բան ոչ բնական։ Քիչ անց հայտնաբերեցի, որ ինչ-որ երկաթյա ցանցով էի շրջապատված։ Երկինքը, իմ հարազատ բույնը, այնքան հեռվում էր, որ աղաղակից չկար ոչ մի պատասխան։ Հասկացա, մենակ եմ, և ինչ-որ մի սահմանափակ տարածքում, հանկարծ երկաթյա ճաղերը բացվեցին և ինձ արդեն ծանոթ ձեռքերը ներս գցեցին մսի կտորներ։ Այդ կտորները նման էին հորս բերած որսին, համը և տեսքը իմ կերած վայրին ու թարմը չէր։ Սակայն սովը ստիպում էր, որ հարմարվեմ, ինձ ուժ էր պետք։ Օրերն անցնում էին, դառնում ամիսներ, և ամեն անգամ ճաղերից այն կողմ հայտնվում էին այդ նույն ձեռքերը, որոնք կերակրում էին ինձ, և միշտ լսում էին նույն խոսքերը. «Կեր, կեր մեծացի, դու պետք ես գալու»։ Այդ խոսքերը ինձ համար անհասկանալի էին թվում, սակայն անընդհատ լսելով կարծես սովորական դարձած լինեին։ Մինչև այն պահը, երբ թևերս տարածեցի և նրանք պատված էին ոսկեգույն փետուրներով, և կարծես ամեն բան խոսում էր, «Դու կարող ես, դու պատրաստ ես թռիչքի»։ Եկավ ժամանակ, որ այդ ձեռքերը ինձ բնից հանեցին, մի ոտքիցս պարան կապեցին, իսկ աչքերից վերև ծածկող քող գցելով ինձ վեր թռցրին։ Ես սավառնում էի, մարզում թևերս, ամեն անգամ տրվում էի քամիներին, բայց վեր նայել չէի կարողանում, քանի որ աչքերս վեր նայելուց ծածկված էին, միայն ուղիղ կարող էի նայել։ Կարճ էին տևում քամու հետ խաղերս։ Ինձ պետք էր կրկին վերադառնալ այն ձեռքերին, որոնց հետ փարանով կապված էի, ու նորից վանդակում, ու նորից խոսքեր. «Ապրես, այս անգամ ավելի լավն էր թռիչքդ և արդեն ծանոթ խոսքերը, դու պետք ես ինձ»։ Հիշողություններից մեջ քիչ բան էր մնացել իմ մանկությունից, միայն ոտքի սպին էր, որ անընդհատ թարմ էր պահում ցասումս և փափագս կրկին հանդիպելու այն գարշելի սողունին, ում պատճառով եղավ այս ամենը։ Համի զգայարաններս բթացել էին անընդհատ լեշ ուտելուց և չէի էլ հիշում որսի համը։ Դա էլ էր ծրագրավորված այն ձեռքերի տիրոջից, ով ինձ պատրաստում էր իր որսորդը լինելու։ Նա բթացնում էր իմ զգայարանները համին, որ ես չցանկանամ տիրանալ այն զոհին, որի համար ինքն ինձ կարծակի։ Նա վարժեցնում էր ինձ օրհասական լեշի համար որսանել և կերակուր բերել իրեն։ Եվ այդպես երկար օրեր կատարում էի ինձ վստահված գործը, ինքս մտածելով, որ հավատարիմ եմ ինձ կերակրողին և արժան իմ օրվա անհամը մսի կտորին։ Հաճախ իմ վանդակի հարևանությամբ լսում էի ուրիշ թռչունների զրուցը, որոնք հանգիստ քայլում էին բակում և քննարկում իմ ծուռ ճանկերը, կտուցը, որ իրենց նման չեմ և չեմ կարողանում քայլել ու վանդակի մեջ եմ միշտ։ Շատ անգամներ իրենց խոսացածը ինձ խոցում էր և շատ հաճախ ինքս ինձ փորձում էի իրենց նման պահել։ Երբեմն անկյուն էի մտնում և խորհում, «Մենակ եմ, ոչ ոքի նման չեմ, վանդակի մեջ», իսկ մնացածը ազատ են ու մտքումս կրկնում էի արդեն ինձ կարծես հարազատ դարձած խոսքերը, «Դու իմն ես, քեզ պահել եմ այս օրերի համար, որ դու իմ որսն ապահովես»։ Եվ հանկարծ այդ մթագնաց հիշողություններից թափառելու ժամանակ երկնքից մի ձայն, որ ինչպես կայծակ շանթահարեց, շփոթված նայեցի վեր, հազիվ նշմարելով մի զույգ թռչունի, որոնց արքայական թռիչքն ասես խոսում էր սրտիս, նրանց քամու հետ խաղալը գերում էր ինձ, և նորից ձայնը, որ ինձ զարթնեցնում էր, հանում թմբիրից։ Այդ ձայնը անցավ հոգուս խորքերով, քան դեռ ներսից կապերը խավար, վեր հանեց մանկուց իմ ներսում կարոտն առ երկինք, բույնը իմ հարազատ, և մի որոշում իմ հոգում հաջորդ թռիչքին էլ չկա վերադարձ, թվացյալ իմ բույն երկաթե կալանք, այլ արդեն կատեն ճանք դեպի երկինք, արև և իմ հայրենի տուն։ Ժամերն եմ հաշվում, գիշերը հասավ
Եվ կարծես չի էլ ուզում լուսանան։ Ես կարծես մի խենդ, բայց փոքրացած թրջուն, իմ ներսում անընդհատ պահում է ձայն այդ երկնքից կանչող, որ չլինի թե նորից մոռանամ այդ փառավոր ձայնը երկնքից հնչող։ Փախուստ վանդակից։ Եվ ահա բացվում են դռները փոքր վանդակի, որը իմ տունն էր դարձել հակառակ իմ կամքի։ Էլ չսպասեցի ծանոթ ձեռքերին, թևերս բացի դեպի երկինք, դեպի ինձ կանչողին շտապեցի։ Շփոթված ձայնը, ձեռքերն ինձ ծանոթ, փորձեցին ինձ ետ պահել վախեցնելով, կկորչես մենակ, չեն տա կերակուր, սակայն կանչն այդ երկնքից հզոր էր այնքան, որ խլացնում էր վախ ու ձայն։ Երկիրը հեռու էր, երկինքը մոտ, քամին այդ ազատ ինձ հանում էր վեր, ամեն անգամ մի նոր հուշեր, զգացողություններ, և այդ զույգը փառավոր գտավ ինձ վերում, երկինքը խնդաց, և զույգն այդ ասես իրար հետ պարբրնած մի կարոտ էին երգում, գտնվեց նա մեր կորած որդին։ Հիմա հասկանում եմ, որ սա էր իմը, երկինքը կապույտ առանց շղթայի, արևը պայծառ առանց պայմանի։ Հասկանում եմ օրերս երկրի վրա ապրած տարբերությունն իմ մյուս թռչուններից։ Նրանք էլ թռչուն էին թևերով ինպես, բայց նրանց գենում չկար երկինքը իմի պես։ Հասկանում եմ նրանց չհասկանալը ինձ, նրանց անտեղի հեգնանքը, ցավեցնելն անտեղի, բայց ես ուրախ եմ հիմա, ազատ երկինքը իմն է, ու ես երկնքինը, այստեղից ամեն բան ուրիշ կերպ է երևում, չկա սահման, չկա փակուղի, և որպեսզի պատմությունն այդ նորից չկրկնվի մեկ ուրիշ բնում, մեկ այլ ձագի հետ, ես իմ ներսում որոշում եմ կայացնում, հսկել բները փոքր ձագերով ամեն սողունից, պատմել նրանց իմ մանկությունից, իմ գերությունից, ասել, որ երբեք չհամեմատվեն, չնայեն ներքև, չհամաձայնվեն անկեղ ձայներին, որ կասեն, դու չես կարող, քո մոտ չի ստացվի։ Ես վեր կհանեմ արքայական մի խումբ, որոնց գեներում երկինքն է հոսում, ինձ հետ միասին կճախրեն լազուրում, կնայեն, կհսկեն, վերից կկանչեն շատ ձագերին գերի, քանի որ իմն է, քոնը, մերը, երկինքը անծայր, ես և դու ճախրելու ենք, թակավորելու, և նա ով կանչված է ազատ ապրելու, ում գենում դրված է երկնքում լինելու, նա կմիանա մեզ ու կասի, ահա ես։ Անցյալ ներկան։ Սպասեք, սպասեք, այն ով է, նորից, չէ, չեմ թողնի, որ այդ կրկնվի, սլանում եմ ներքև դեպ բույն արծվի, ուր ներխուժում է օդն այն վաղեմի, քամին դիմադրում է, սակայն մտքերն անցյալից, և այդ հրեշին հաղթելու ցանկությունը մանկությունից, ինձ ավելի վճռական և արագ են դարձնում, դեպ ներքև բույն է իմ ընկեր արծվի, դեպ փառավոր հաղթանակ, և ահա նավախեցած աչքերով, հին, բայց խորաման կայացքով, ուշ է, նրա համար ուշ է, ճանկերիս մեջ, սպիացած ոտքիս տակ զգում եմ նրա սրտի բաբախը մարող, և հիշում խոսքերը ինձ արարողի, նա քո գարշապարը կխայթի, բայց դու նրա գլուխը կճարթես, ցասումն իմ թափեց ողջ իր հմայքով, թագադրվեց բույն այդ փառավոր հաղթանակով, երկինքը իմն է, և պատմությունն այդ էլ չի կրկնվի, նա հսկում է, հսկում եմ ես։